Ռեմպիսիս մխարդամ ճերթաջ լուպիս ծարուպից ալդիդոպիս դրոս ադամիանը պիս դաղուպիս պարտեպտան դարտովշիրապիտ ռամուզիը պիս դացխաբասիտ խովեն։ Արասամթորուբով որգանիսիսից արմամադրել Մովիդա խոլնը խոլ ձլիերի ծումար, համասաս կալդուբ առունդը մոգ ողոլդը, մագրեմ հուխվա, իմիտորով դրենաժիս անիավրո սիստեմը իխո ապսելտրոց խոբրինան գամոսում թիտքմիս տել կալակշի, դայուկպնան ադամիանեբի, դա ամազի պասոխի վիրմը մունդա ագոս, ավուցիլեպատ, դա ես վիրմը չեմի ազտուն այկոս գիգի ուգուլավա դա մերի իզը սագրեպլոս խոմ աղալ չին ստեմի։ Ուբրալո միզեզիս գամո, իսետի միզեզիր ուգորից մանգելթեց ույմա, շեգլեպա խուտի դա ա